Բարևձեզ։ Եվ այսպես, մեկամսյա աննազանդության շեմին Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը արտահերթ նիստի հայտ է ներկայացնում։ Արդեն ոչ հրաժարականի օրակարգով, որը կարելի է նաև կարդալ որպես հումանիտար միջանցքի պահանջ, վերադառնալ խորհրդարան, ելման դիրքեր։ Ինչն էլ հավանաբար նշանակում է, որ ինչ որ կողմի հաջողվել է դուրս բերել հայ-ադրբեջանական անորոշությունը պատային վիճակից։ Այդ վիճակում հայտնվելու ռիսկը թողնելով ազգային ժողովի ընդդիմությանը։ Ուստի սպասելի էր, որ ընդդիմությունը կգնա նման գործողության։ Բայց էական այլևս դա չէ։ Ավելի կարևոր բան է տեղի ունեցել։ Շուրջ մեկ ամիս միտինգային կոմֆորտը Հայաստանի մայրաքաղաքում աչք է շոյում։ Եվ առաջին հերթին բացում նրանց աչքերը, ովքեր մեր ներքաղաքական բախումների վրա ժամանակին ժողովրդավարության թաղման սև ժապավենն էին տեղադրում։ Հիմա ընդդիմության բացարձակ ազատության դիմաց կանգնած է միայն համազգեստով անզեն ոստիկանը, երբևէ չտեսած համբերատարությամբ, որովհետև ոստիկանը մեղավոր չէ, որ Արցախի պաշտպանությունը երևանյան բարիկադներում միշտ ավարտվել է Երևանի գրավմամբ, բայց քաղաքական բնօրինակում ձևակերպվել հանուն Արցախի։ Դա արվում էր ժամանակին, երբ իշխանությունը պահելու համար Արցախից էր զինվոր բերվում։ Հիմա պետք է անել ճիշտ հակառակը։ Իշխանություն ունենալու համար զինվոր է պետք տանել Արցախ։ Եթե դա հնարավոր չէ, հավատացեք, մնացյալը դեմագոգիա է, որի քաղաքական աղմուկում ինչքան անտեղի ու անհաղորդ էր նայվում Range Rover-ով Երևանում փողոց փակող արցախցին։ Հաջողություն։